Նորայր Դանելյան 1944 թվականին ընդունվում է Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտ, ցանկանալով պատմության ուսուցիչ դառնալ հայրենի գյուղում, Վարդաձորում։ 1988-ից ակտիվորեն ներգրավվում է Արցախյան շարժման մեջ։ Աղդամից եկող ավազակային գործողությունները սահմանափակելու համար դեռևս ուսանող Նորայրն իր ընկերների հետ նոր բնակավայր է հիմնում՝ Քաջավանը։ Ամրացնում է այսպես կոչված Ջանյաթաղի օթյակը, ինչը չի վերիպում ադրբեջանական ու ադրբեջանամետ իշխանությունների տեսադաշտից։ Ահա Նորայր Դանելյանը գերությունից ազատվելուց հետո ժամեր անց։ 1.5 տարի է, ինչ մենք գտնվում ենք, ինչպես կարելի ասել, գերության մեջ։ Բռնվել ենք 1960 թվականի հոկտեմբերին։ Եղել ենք Ադրբեջանի համարյա լրիվ բերդերում, սկսած Շուշիից, Բաքվի մի քանի բերդում, քննչական մեկուսարաններում եւ այլն։ Վերջում դատվել ենք 70-րդ հոդվածով, որը իրենից ներկայացնում է այսպես ասած բանդիտիզմ, 18 և այլ տարի սրոկներով։ Կրել ենք լրիվ տառապանքներն ու զրկանքները, ծեծից, ջարդուփշուրից, սոված և այլը և այլը։ Վերջում մի շնորհիվ մեր տղեկի, լավ տղեկի եկել, ասել ենք մեր հայրենիք ու պատրաստ ենք մինչև արյան վերջի կաթիլը, մինչև լրիվս մեկ կարտուպես մեռնել մեր հողի, մեր ժողովրդի, մեր Ղարաբաղի անկախության համար։ Շուշիի բանտում նրան հարցաքննող քննիչը կատաղած ասել էր, թե մեր նպատակը Ղարաբաղի բոլոր հայկական գյուղերը վերացնելն է, իսկ դու ցանկանում ես նոր բնակավայրեր հիմնել։ Զբոսանքի հանում էին, ասենք չէին հանում, ճիշտ չի, օրական 5-10 րոպե, բայց եթե կարելի է իրոք այդի զբոսանք անվանել, հանում մաքուր օդում ծեծում, հետ գցում էին ցիկը։ Ասի բժիշկները։ Բժիշկները ստավեց շատ ու պրոֆեսիոնալ ձև էին ծեծում։ Պրոֆեսիոնալ ձև։ Դրանք գիտեին որտեղ խփեին, որ չկապտի ու ավելի շատ ցավա։ Ասի բժիշկը, ասում ես, չէ՞։ Բժիշկներն էին։ Ու օրինակ որտեղ էին խփում։ Օրինակ խփում էին մեջքին, խփում էին ծնկներին, ոչկիներին։ Այո։ Ասենք էս լիարդին, ոտների արանքը։ Իսկ դուք ինչպես գիտեք, որ իրենք բժիշկ էին։ Հագուստի վրա կար նշանները, բայց դրանից իրենք կոչումով չէին դիմում դրանց, ուղղակի բժիշկ էին ասում ադրբեջաներին, ասինքն հայքիմ ադրբեջաներին։ Այո, մենք տիրապետում ենք լրիվս, ու գիտենք, դե երկար ժամանակ նստել ենք, տարի ու կես նստես նույն մարդու հյուրես, օրեկան տենաս ու չի մանաս ինքը ինչ աշխատում եւ ինչ էր ներկայացնում։ 1992-ին ազատվելով գերությունից, Նորայր Դանելյանը, հրաժարվելով թիկունքում ապաքինվելու առաջարկներից, անմիջապես մեկնում է ռազմաճակատ, մասնակցում է Մարտակերտի, Քելբաջարի, Կուբատլուի ռազմական գործողություններին։ 1993-ին ընտրվում է Արցախի Գերագույն խորհրդի պատգամավոր։ Դա եղել է դեպ տղերքի առողջությունն այնքան վատացել, որ արդեն անհնար է եղել բժշկի օգնության չդիմել, այլ կոնկրետ ալիկո մեր տղեկից։ Հա, այն է, վատացալ տղերք անհանգստանում էին դրա համար, արդեն հույսները կտրում էին։ Բժիշկ կանչեցին, եկավ հանեց, նույնք պրոֆեսիոնալ ձևով մշակեց, ասինքն ծեծեց, հետ գցեց խցիկը, հետ էլ եղավ իր բժշկական օգնություն, դրանից հետո կկանչեր բժշկին, մենք մեր ուժերով էին։ Առանց բժշկի օգնության անհնար է, արդեն տեսնում ես, որ մարդը օր-օրի վրա մեռնում է, մի շաբաթ կերած է հետ է տալիս, չի կարող արդեն ուտի, տվածից ասենք են մի բան էլ չէին տալիս, ասենք լրիվ է շաքարը, բանը զիջում էինք, դրան էլի չէր կարում ուտել, ստիպված դիմել ենք ղեկավարությանը, բերդի պետին, ասենք այդպիսի հանդգնության համար սաստիկ ջարդելն ու լրիվի միասին, ոչ թե նրան ասենք, որ ով դիմելա կամ ով որ հիվանդա էլ, ինչքան հոգի կային։ Եղա։ Ոնց եք հանդգնում ու ես դրության մեջ եմ այլերը։ 1992 թվականի նոյեմբերին նշանակվում է Մարտակերտի գնդի հրամանատար, բավական էր, որ Կիչանի հատվածում հակառակորդը կարողանար ճեղքել պաշտպանությունը և գոնե մի քանի կիլոմետրով առաջ ճարժվել, ապա թե Գանձասարին կտիրանար, թե դուրս կգար դեպի Ստեփանակերտ տանող ճանապարհը, սակայն ռազմական քանակային բոլոր ցուցանիշներով ադրբեջանցիներին զիջող Մարտակերտն անառիկ է մնում։ Մարտիկ արդեն զգում են, որ հաղթանակը մոտ է, և ոչ ոք չի ուզում դուրս մնալ այդ հաղթանակը միրուց,
ունեցածը ներդնելուց ավելի շուտ, ավելի բարձրացնեմ, ուզում են հաղթանակում իրենց մասնիկ ունենան, իրենց բաժինն ունենան, եւ մենք դա շատ լավ հասկանում ենք, սա հոգեբանական կարևոր մոմենտ է, տալիս ենք տղաներին լրիվ հնարավորությունները դա անելու։ Նորայր Դանելյանը սպանվում է 1993 թվականի հոկտեմբերի 18-ին Ստեփանակերտ առաջադրջանապարին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։